Ես հեռախոսովս բան չի լսվում, մի հատ նորը տվեք, տեսնեմ կինս ինչ էր ասում։ Եթե ուզում եք խոսել եւ լսել, ճիշտ հասցեով եք եկել լսել։ Դե ուրեմն ինձ տվեք սմարթֆոն, ուղղակի չեմ կողմնորոշվում Samsung, թե iPhone։ Հիմա միասին կընտրեք power bank-ն ու նվիրենք։ Այ հիմա լսում եմ իմ սեր, մտել էի Allsell։ Ասում եմ մամա սա գալիս մեր տուն։ Ու մնալու է միջև վաղը երեկոն։ Մամա դ ի՞նչ։ Չէ, մեկա չի լսվում էլի։ Այսօր ձոնքա չես ա գալու մեր տուն։ Կարո՞ւմ ստեղ մնամ միջև վաղը երեկոն։ Allsell, քեզ հասանելի, դու հասանելի։ Բարի երեկո, սիրելի բասկետբոլասերներ, վերադառնում ենք Vibet Aliga Pro Basket եւ այսօր մրցելու են Ֆիման ու Արտիկը, ասեմ որ մի քանի անգամ արդեն կերկնեմ, նորից կկերկնեմ։ Ֆիման այն թիմը չէ, ինչ եղել է Pro Basket-ի մեկնարկին եւ հիմա արդեն ավելի ուժեղ կազմով է ներկայանում, բնականաբար փորձում է թիմը հաղթանակներ կորզել եւ անցնել play-off pool։ Չգիտեմ ինչու, անկեղծ վստահ եմ, որ այսօր հետաքրքիր խաղ է սպասվում։ Մեկնարկային կազմում Ֆիմայի Դերիկ Ալարյան, Ալե Ջանսը, Վարանդ Քելեջյան, Աբուտ Հեմեթ եւ Ալբերտ Սիմոնյան, Արտիկում Ղարախանյան, Վարդանյան մեկնարկային կազմը, Ոմեգ եղբայրները, Վարանդն էլ փայլում է հարցակման գծում, չնայած վրիպեց եւ 5-րդ բասկետբոլիստ Արտիկի մշտական միավոր հավաքողը Հայկաս Գրիգորյան, ով հիմա չնետեց, կարող էր նետել, իհարկե որոշեց փոխանցումով ավարտել հարցակումը, բայց հենց Աբուտ Հեմեդից էլ դուրս է գալիս գնդակ, այսօր խաղին Ավետիս Չեկմյանը չի մասնակցի վնասվածքի պատճառով, ավելի շատ կկատարի գլխավոր մարզի մարզչի գործառույթները։ Ինչ է եղել, հիմա ինչի են սպասում մրցավարները, ինչ որ Գրիգորյանն ու մրցավարը զրույց ունեցան, բայց ամեն ինչ կարքին է, շարունակվում է հանդիպումը, Վարդանյանը իր սիրելի դիրքից նետում անաջող եւ այո, Զևիեր Ոմեկը ճիշտ պայն ճիշտ տեղում էր ֆուտբեկով, վերեց երկու միավոր, հիմա Ֆիմայի պաշտպանությունը ուղակի +6, ասեմ որ Արտիկը ունի մի փոքր խնդիր այսօր, եթե հիշում եք նախորդ հանդիպման ժամանակ Արտիկի Երևանի դեմ Դավիթ Խաչատյանը ստացավ վնասվածք եւ հենց այդ վնասվածքի պատճառով այսօր խաղին չի մասնակցելու, նույնիսկ մարզաշապիկով դեռ չէ, ոչ թե դեռ, այլ մարզաշապիկով չէ եւ հիմա կրկին Ֆիման առաջնագծում է, Ալին խաղում է Ջակոբի դիմաց, սանցավ մինչև վերջ, իր առաջին նետումը վրիպում է ու միանգամից փորձեց արձակական ռիբաունդ վերցնել, բայց Ղարախանյանը շատ վստահ էր գործողություններում, Ալից դուրս է գալիս գնդակ ու Արտիկը անցնում է հաջորդ հարձակմանը, արդեն անցավ 1 րոպե 20 վայրկյան առաջին քառորդում, դեռ Ֆիման միավոր չի ավակել եւ իրենք հենց դիրքային պաշտպանություն են օգտագործում խաղի մեկնարկին,
Լավ փոխանցում ողակի տակ, Հայկազ Գրիգորյան առանց նայելու փորձեց շփոթեցնել պաշտպաններին, ուղարկել գնդական կյուն, բայց իր թիմակից արդեն Զևիր Ոմեկը հեռացել էր նշված կետից, կորուստ առաջին Հայկազի համար խաղում Հեմետ Քելեջանն է գնդակով, երեք են ետելու Կարախանյանի ձեռքի վրայով, ոչ մի փոքր կարճ իմ այլ ստացվեց, Զևիեր իր ցածր տրայեկտորիայով երեքն է փորձելու և վիճաբանական գնդակ կլինի կողքից, ավելի ճիշտ ողակի տակից, ինչպես թվում է, այո, ինչպես երևում է ողակի տակից, արդիկ է խաղալու, որովհետև խաղի սկզբում Զևիեր Ոմակի այդ ուժեղ հարվածից հետո ճամպոլի ժամանակ տիրապետեց գնդակը Ֆիման, Ջակոբին ստանում է գնդակի հետ, Հայկազի շատ վստահ երեք, շատ մի փոքր երկար ստացվեց և հիմա կրկին Ալիջանսենը ռիբաունդից հետո գնում է առաջնագից, արագ է պետք անցնել կիսադաշտը, ընդամենը մեկ վարկյան տարբերությամբ հասցրեց Ալին, հիմա էլ գնում է մինչև վերջ և բերում թիմի առաջին երկու միավորները, դեռ արդեն 2 րոպե 15 վարկյան խաղում անցել է, բայց Դերիկ Ալայարյանը նույնիսկ մեկ անգամ չի դիպչել գնդակին հարձակման ընթացքում և վստահ եմ շատերը գիտեք, որ լավ արդյունավետություն ունի թե 3-ից և թե միջին տարածությունից, կարծում եմ, որ շատ պետք է հնարավորություն ստանա խաղի ընթացքում, Վանատն էլ դեռ սպասում է գնդակին Ալիջանսենից, չստացավ, կանչում է, բայց Ալին իրեն պիկենրոլ խաղարկելու, փոխվեցին պաշտպանները, Ջանսեն միջինից, ոչ, Վարդանյանն է մաքրում սեփական օղակը, Մխիթար միջև վերջ, և այո, տուգանք 2-ն ետում է կատարելու, հիմա տեսնենք, ոչ, պաստորեն մինչև 2 քայլը հավաքել այդ տուգանքը արձանագրվել էր և փոխարինում առաջին անգամ Ֆիմա, Ալբերտ Սիմոնյանն է հեռանում, առաջին անգամ Ստեփան Կուիմջյանը կլինի մանրահատակին, Հայկազ անկյունից 3, ոչ, արագ հարձակում Ֆիմայի կողմից, Վարանդ գնում է մինչև վեր, ճողակի տակ, ոչ, չկարողացավ ավարտին հասցնել ճիշտ կերպով հարձակումը, լեյափը ձախ ձեռքով չստացվեց, հիմա էլ Զավիերը չի վրիպելու, վերջապես այս առանց միավորների շարքը ավարտվեց 2 թիմերի, Ստեփան Կուիմջյանը պատասխանում է իր լեյափով, փայլուն արագ հարձակում Ֆիմայի կողմից և տեսեք, հավասար խաղ, ասեմ, որ շատ ցածր արդյունավետությամբ խաղ է ընթանում, ընդամենը 8 միավոր 3 րոպե 30 վարկյանում 2 թիմերի կողմից, կրկին դիրքային պաշտպանություն ունի Ֆիման, Վարդանյան գնաց մինչև վերջ, իհարկե հեշտ 2 միավորը լինելու պետք է վերջին պահին կանգնեցնել իրեն, Ալի գնում է Վարդանյանի վրա, Ջանսենը վրիպեց և այո, իրավիճակը փրկում է Զևիեր Ոմեկը, վերադարձավ, ուղարկեց գնդակը դաշտի սահմաններից դուրս և արդիկի ավակ Հայկազ Գրիգորյանը զայրացած էր թիմակիցների վրա, որովհետև ուղակի կամ չեն վերադառնում պաշտպանությունում, կամ էլ շատ ուշ են գալիս, հիմա էլ Ալի Ջանսենը հուշում է թիմակիցներին, ինչ տակտիկական գործողություն պետք է օգտագործեն փոխանցումի ժամանակ, դրսից ստացավ Դերիկը գնդակը առաջին անգամ, լավ փոխանցում Ակյուն, Կուիմջյան կարճ էր 3-ը, Վարդանյանը գնդակով արագ հարձակում արդիկից, Կարախանյան այո 2, առաջին անգամ մեկ հարձակումից բացի ուրիշ առավելություն խաղում, 4 միավոր արդիկ այս պահին ունի տարբերություն Աշվի Կուիմջյան, փայլում է Ստեփան Կուիմջյան, այո 2 միավոր, ինչ գեղեցիկ Եվրոստեպով անցավ մրցակցի օղակ, Զևիեր կարող են հետել, ոչ, որոշումը եղբորը փոխանցել, որովհետև վերջինս ավելի լավ են հետում երեքներ, բայց այսօր արդեն 2 անգամ վրիպել է Ալի Ջանսեն, քանակային առավելություն ունի այս պահին Ֆիման, կրկին Կուիմջյանն է անկյունում չին հետելու, գնում է մրցակցի օղակի տակ, Ջանսեն անցավ և այո, ստիպում է մրցավարներին արձանագրել տուգանք, վերջին 3-4 խաղերին Ալի Ջանսենը վարձել է մրցակիցների տուգանային գիծը, ապրում է այնտեղ կարելի ասել արդեն և վստահ եմ, որ բացի այն, որ հենց սկզբում է լավ էր նետում, բարձր արդյունավետությամբ հիմա ավելի է բարելավել բնականաբար իր տոկոսը, չեմ ուզի, որ մշտական իրավիճակներից լինի, երբ ես տեսեք խոսում եմ բասկետբոլիստերի լավ տուգանայինների մասին և իրենք հենց այդ խոսքերից վրա սկսում եմ վրիպել,
Չեմ զարմանա, որ երկրորդը եւս օղակում չհայտնվի։ Ոչ։ Այն ամեն ինչ կարքին է 2-ից 1։ 1 միավորի առավելությունը Արտիկիս շավասարեցրեց խաղը։ Յաշիվայալի Ջանսոնը նորից դիրքային պաշտպանություն ինչ լավ փոխանցում էր Ջակոբից։ Օղակիտակ հիմնական միավոր վաստակողն էլ բերեց 2։ Վարդանյանն էլ կարող էր փրկել իրավիճակը, բայց ինչ չի անում Ստեփան Կումջանը փորձեց գեղեցիկ ոչով փրկել գնդակը, բայց դա արդեն անիմաստ է, մեկ անգամ արդեն խաղում գեղեցիկ գործողություն արել է, պետք չէ տրվել կերկերին, ավելի հանգիստ է պետք խաղալ մանավանդ խաղի մեկնարկին։ Ջակոբի շոթ գեղեցիկ լեյափ Կոբի կողմից, Ալարյան աբուտն է գնդակով ստացավ, Կումջանը նորից 3 են ետելու, նորից կարճ եւ արագ հարցակում Կարախանյան, ասես թե դեժավյու լինի։ Ահա խցրեմ ընդամենը 1 րոպե 30 վայրկյանում Արտիկը 7 միավորի առավելություն է ստանում խաղում, 6-0 այսպային ռան ունի Արտիկը։ Ջանսեն ստացավ Դերիկը օղակիտակ գնդակը, fadeaway միջին, այո, գալիս է արդեն առաջնակից, անկյունում Կարախանյան ազատը չին հետելու, բայց անցավ օղակիտակ, փոխանցումը չփայլեց դեպի Այկաս Գրիգորյանը, պետք է վերադառնալ Հեմետ, գնում է մինչև վերջ եւ այո, շոթ լավ պաշտպանվեց Վարդանյանը, ոչ մի կերպ չէր կարող այդտեղ աբուդը բերել միավոր, եւ ինչպես միշտ Այկաս Գրիգորյանը ճիշտ պայն ճիշտ տեղում մաքրում է խաղանկերոջ յետևից, ալի մանորից փորձելու է Զևիերի դեմ 1-1-ի խաղալ, ոչ, թողնում է գնդակը Քելեջանին, Կույմջան նորից ազատ է, կարելի է նետել, բայց Ալարյանն է որոշում այդ նետումի իրավունքը վերցնել իր վրա, Վարդանյան and one, պետք է կանգնեն պաշտպանները, որովհետև ընդամենը 1 տուգանային նետում է Մխտար Վարդանյանը պատրաստում կատարել, վրիպեց եւ հենց ինքն էլ անցավ տուգանային գիծը հարցակական ռիբաունդ փորձել վերցնելու համար, Ստեփան double team-ը հիմա Կումջանի վրա եւ հենց իրենից էլ գնդակը դուրս է գալիս, ինչու է գնում Կումջանը, մրցակցի անկյուն, ավելի հանգիստ է պետք խաղալ, պարզ երևում էր, որ Վարդանյան ու Գրիգորյանը հասկացել էին, որ պետք է double team իրականացնեն, Ջակոբի Այկազ ուղարկում է գնդակը Վարդանյանին, շատ վստա 3 մխոյի կողմից, ոչ, Ալարյան թողնում է աբուտին գնդակը, անկյունում Վարանդ Քելեջանը ազատ է, բայց ստանում է օղակիտակ Ալին եւ Էնդուան չկա, կա 2 նետում կատարելու հնարավորություն Ալի Ջանսենի կողմից, ֆիմայի համար այս պահին շատ կարևոր է պահել հաշվի տարբերությունը 10-ից քիչ եւ այո, Ալի Ջանսենը առաջին տուգանային նետումը դիպուկ է կատարում, կրկին 2-ից 1 Ջանսենից, 4-ից 2 է իսպանի արդյունավետությունը տուգանայիններից, Ալի նույնիսկ չմոտեցան պաշտպանները Զևերին եւ փաստորեն դա ճիշտ որոշում էր, Ալարյան քանակային առավելություն կրկին Վիմայի համար, աբուտն են ետելու միջինից, ոչ, ասում եք Վարանդ Քելեջանն էլ ինչ լավ փոխանցում էր, Ալի փայլում պաշտպանություն Ջակոբից, հենց իր ձեռքից էլ դուրս եկավ գնդակը, առաջին փոխարինումը կլինի Արտիկում, Նիկողոսյանն է դուրս գալիս մարատակ, Կարախանյանը գնում է հանգստանալու, ասեմ, բայց Կարախանյանը շատ լավ հատված անցկացրեց, 2-3 անգամ փախավարակ հարցակում, ընդամենը 6 վարկյան ունի Ֆիման արձակում կազմակերպելու համար, Ալարյան պետք է նետել,
Ժամանակը քիչ է, այդպես էլ անում է եւ այո, ձեռքի վրայով Այկասի 3 18-13 2 րոպե առաջին քառորդի ավարտին։ Գույումջանն է լավ պաշտպանություն է խաղում։ Վարդանյան անցավ օղակի տակ, բայց վրիպեց, ռիբաունդը հենց Գույումջանն է վերցրել, բայց հասկացել էր իհարկե ինչ է կատարվելու Ջակոբին եւ դա տանում է Զևիեր Ոմեկի առաջին դանկին խաղի համար։ Ալարյան այո, խախտում արձանագրվում է Զևիերի կողմից։ Տեսնենք ինչ են որոշում մրցավարները։ Այո, Պաստորեն անհատական տուգանքով պատժվեց Զևիեր Ոմեկը եւ տեխնիկական տուգանք տրվեց եւ Ոմեկին Զևիեր եւ Դերիկ Ալարյանին։ Լրացել են Արտիկի թիմայինները, դրա համար էլ Զևիեր Ոմեկը հիմա 2 տուգանային նետում կկատարի գծից եւ խաղ կշարունակվի, քանի որ ինչ է կատարվում։ Մա տեսնենք լրացել են, թե ոչ, որովհետև կարծես թե ցուցատախտակը ցույց է տալիս 5, բայց դրոշակը կոմիսարի սեղանին դեռ բարձացած չէ։ Այո, հենց դոր բարձացեցին։ Ոչ, նոր լրացավ 4 թիմայինները Արտիկի, այսինքն կողքից կշարունակի խաղը Ֆիման։ Ալի 14 վարկյան ունի Ֆիման արձակման համար։ Գույումջան Ալարյանը 3 փորձում, ոչ, Զևիեր լավ խաղաց, Արտիկը տանում է այդ ամենը Այկաս Գրիգորյանի 2 միավորի, կարելի է արագ տալ գնդակը առաջնակից Վալանտին, բայց նորից Ջակոբին զգացել էր ուր է գնալու այդ փոխանցումը։ Լավ պաշտպանություն Աբու Թեմեդից, ով է վերջապես վերցնելու գնդակը, Վարդանյանը, բայց հիմա էլ Ֆիման է խլել, նորից Գույումջանի փոխանցումից հետո խլում է գնդակը Արտիկը եւ բլոքշոթ Զևիեր Ոմեկին օղակի կողմից, բայց միանգամից վերցնում է սեփական ռիբաունդը ու բերում թիմին հերթական end-1-ը։ Վերջապես այն փոխարինումը, որին ես սպասում էի խաղի սկզբից, Գևորգ Բոյաջան, Ֆիմայի այն բասկետբոլիստը, որը ամենաօգտակար խաղերն է անցկացնում, բայց կարծես թե ոչ ոք ոչ իրեն ճանաչում է, ոչ էլ տեսնում է, կրկին հիմա ուշադիր եղեք խաղի ընթացքին եւ կտեսնեք թե ինչ անում այս երիտասարդը։ Զևիերն էլ մեկ հարձակման ընթացքում բերում է 3 միավոր կենտրոնականի ոչով։ 49 վարկյան քառորդի ավարտին մոտ էր խլելուն գնդակը Զևիերը, բայց վերադարձել է Դերիկ Ալարյանը։ Աբուտ շատ վստահ 3-ի փորձ էր, բայց կարճ Այկազնել կրկին փորձեց գեղեցիկ խաղալ, բայց չստացվեց։ Միևնույն է, գնդակը գնում է մինչև վերջ Զևիեր Ոմեկին։ Ես միշտ ասում եմ, որ սա առաջինն էր, բայց վերջինը չէր։ Այս անգամ մոռացա առաջին դանկի ժամանակ ասել, շատ ափսոս։ Միևնույն է, Զևիեր Ոմեկի սա արդեն 3-րդ դանկն էր խաղի ընթացքում։ 14 միավորի առավելություն Արտիկից։ Բոյաջան
Չփայլեց փոխանցումը, կորցրել է գնդակը նորից Ֆիման Հայկազ, միջև վերջ, ոչ, կադր 7 վարկյան, քառորդի ավարտին, ալի, գնում է միջև վերջ, երկու միավոր, Ջանսսեն, և հենց այսպես ավարտվում է առաջին քառորդը, շատ հետաքրքիր 10 րոպեներ դիտեցինք, կվերադառնանք դաթարից հետո երկրորդ քառորդին հետևելու համար. Վերադառնում ենք երկրորդ քառորդ, Ֆիմայի կազմում Նայրի Հիքսն է առաջին անգամ խաղադաշտում, Վարդանյանը շատ ճնշող պաշտպանություն է օգտագործում իր դիմաց, ալի, մոտ էր Սևիեր Ոմեք իր երրորդ անհատական տուգանք ստանալու, բայց հետ պահեց իրեն, փայլում պաշտպանություն ավելի լավ արձակում, ալի Ջանսսենից ևս երկու միավոր է բերում, կրկին կրճատում տարբերությունը 10 միավորի, ինչ է ասում խաղի սկզբում, որ Ֆիման պետք է փորձի գոնե տարբերությունը պահել 10 միավորից ցածր, Ջեկոբի գնաց մինչև վերջ, աշխատեցրեց ֆլոուտերը, և Ֆիման անկեղծ չգիտեմ ինչու, բայց փոխանակ կարակ հարցակում գնան, ավելի դանդաղի վրա են հիմվում, միանգամից հետ փոխանցում Ալի Ջանսսեն, ինով շատ դանդաղ հանգիստ բերում է գնդակը առաջնակից, հենց այդ պատճառով հենց ամենը 10 վարկյան է մնացել հարցակման ավարտին, և կարելի ասել նոր է որոշում ինչ անել, Գևորգ Բայաջյանի առաջին երկու միավորներն էին խաղի, կասեմ շատ վստահ առաջինը, բայց ոչ վերջինը. Վարդանյան սիրելի դիրքում է, իհարկե շատ բարդ է Վարդանյանի համար լինել այստեղ ու չնետել, Բոյաջան գնաց մինչև վերջ, ևս երկու միավոր բերեց Գևորգ Բոյաջանը, ինչ էի ասում, 8 միավորի տարբերություն ընդամենը, ես զարմանում եմ, թե ինչու այս երիտասարդը Ֆիմայի մեկնարկայի կազմում չի լինում, միշտ իրոք ամեն ինչ արել է արդեն և վաստակել այդ հնարավորությունը երկար ժամանակ անցկացնելու պարկետին, անկեղծ եթե չեմ ասում ոչ մի վատբան մարժիշտենի Ֆիմայ, բայց եթե ես լինեի իրենց տեղը, ես բնականաբար Գևորգ Բոյաջանի շատ ավելի ժամանակ կտայի, Ջեկոբի փայլում փոխանցում Վարդանյանին, այ հիմա արդեն սիրելի դիրքում ազատ է, բայց նորից կարճ էր Վարդանյանի միջինը, Ալարյան մի փոքր սայթակեց, բայց դեր գնդակով է, ամեն ինչ կարքին է, Քելեջան անկյունից, բենք! Ջեկոբի պատասխանում է Քոբի Ոմեկը, Վարանդ Քելեջանի երեքին, և կրկին Ալի Ջանսսենը հանգիստ քայլելով գալիս է առաջնագից, այստեղ այո անպայման պետք է զգուշացվի Դերիկ Ալարյանը, այո սիմուլյացիայի համար, Վարդանյան վերջապես, ոչ վրիպետ, ինչ է եղել, Ֆիմայի գլխավոր մարզիչն է ստանում տեխնիական տուգանք, իհարկե
Գլխավոր մարզիչը չէ Ավետիս Չեքմենը, ավելի շատ պաշտոնակատարն է այս խաղում։ Անվճար միավորից Քոբի Ոմեկը չոկտվեց, վիճաբանական Սուլիչ, որովհետև երեք եվս այսպիսի իրավիճակ եղել է, գրքին կբացատրեմ, գնդակը երկնքում էր, ուղևորում էր դեպի օղակը, այսինքն այդ պահին թիմերից ոչ ոք չուներ գնդակի տիրապետում, հենց այդ պատճառով էլ հերթական սելակի ուղությամբ գնդակը ստանում է արդիկը։ Ողքից Կարախանյանն է վերադարձել պարկետ, Հայկազ Միչինից, ոչ, և հենց Կարախանյանից էլ գնդակը դուրս է գալիս։ Ամբողջ դաշտով է պատրաստվում Վարդանյան Ալիջանսն ինփակել, վեշտությամբ անցավ մրցակցի կիսադաշտ ու անկյուն փոխանցում Դերիկ Ալարյանին, սպլեշ, փայլուն 3, հիմա ժամանակն է Քոբի Ոմեկին պատասխանել, նախորդ անգամ բերել էր 3-ը, այո համաձայն եմ, նույնիսկ կարելի էր մի փոքր ավելի վաղ այս խաղթումը արձանագրել Նայիրի X-ից, զարմացել է, չգիտես ինչու Նայիրի X-ը, բայց ոչ թե մեկ, այլ երկու անգամ քաշեց մարմնից և ձերքից մրցակցի։ Վարդանյան, Էդուան, ում է գնալու խաղթումը Նայիրին, թե Ալիջանսնին, հիմա տեսնենք։ Ալիջանսնին արձանագրվեց այս խաղթումը, եթե հիշում եք ուրարդ ու իտեմ խաղում, որտեղ Ֆիման ավելացված ժամանակում միայն պարտվեց, Ալիջանսնը ստացել էր 5 անատական տուգանք ու հեռացվել խաղից։ Նայիրի, լավ փոխանցում էր Գևորգ Բայաջյանին, Հայկազից էլ դուրս է գալիս գնդակը, կրկին տարբերությունը 10 միավոր է, Ջանսեն պոստում Քոբի հետ էլ մնացել, իսկ այսօր Ջեքոբին Քոբիի պաշտպանություն է խաղում, տեստում եք, լավ խաղաց իհարկե վերջում մարմնի մասով ամեն ինչ երևում է կարկին, այո ձերքին է արված էլ մրցավարի կարծիքով Քոբին Ալիջանսնի, կրկին Ալին իր սիրելի տեղում է մարատակի տուգանային գծի վրա, բայց նորից առաջինը վրիպում է, ինչ է կատարվում Ալիջանսնի հետ այսօր, ես հիմա տեսնում եմ, որ Ֆիման պատրաստվում է փոխարինումներ կատարել, Աբութ Հեմեդը և Ալբերտ Սիմոնյանն են պատրաստվում վերադառնալ, և հույսով եմ, որ Գևորգ Բոյաջյանը չի վերանալ ուղակի, Զևիեր վրիպեց Ոմեկ ուղակի տակ, և այո, սեփական վրիպումից հետո ռիբաունդ վերցնելու փորձը չփայլեց, հենց իրենից գնդակ դուրս եկավ, այո, Գևորգ Բոյաջյանը հեռանում է, իհարկե զայրացած, ես ինքը զայրացած կլինեի, և հիմա ևս զայրացած եմ, որ նա հեռանում է, նաև Նայիրի X-ն է գնում հանգստանալու, այ հիմա արդեն արդիկը որոշել է ոչ թե ամբողջ դաշտով, այլ վերադառնայետ և ուղակի անատական պաշտպանություն օգտագործի, պետք է արագ անցնել, նորից ռիսկային կարելի ասել խաղ Ալիջանսնից, Հեմեդ հենց նոր է այդ տվել խաղադաշտում ու մի անգամից 3 է փորձում, բնականաբար լավագույն գործողությունը սա չէր, փայլուն խաղ Զևիերի ու Հայկազի կողմից, աշխատեց իրենց կապը, Ջանսեն, Սիմոնյանն է ստացել գնդակը անկյունում, մի անգամից ճնշող պաշտպանություն Կալախանյանից, Վարանդ 3, ոչ, բայց Ալարյանը ճիշտ տեղում էր, բայց շթի տակից, օղակի տակից վրիպեց ու շատ անաջող խաղ էր, մի անգամից պետք էր ետ վերադառնալ ու մնաց մրցակցի կիսադաշտում, այստեղ իհարկե արդեն Վարանդը չի վրիպելում, Վարդանյան, և նորից շատ մոտ էր մխտար Վարդանյանը Էդուան գրանցելու, Վարդանյանը ևս, եթե հիշում եք, շատ բարձրորակ տուգանային նետում կատարող է, առաջին անգամ խաղում Զևիեր Ոմեկը կստանա հնարավորություն հանգստանալ ու շունչ քաշելու, Կոնստանտին Ռադիոնովն է ոտ դնում պարկետ, բնականաբար սա նշանակում է, որ արագ հարձակումների ժամանակ հիմնականում
Ալի Ջանսենը ազատություն է ունալու օղակիտակ եւ նաեւ այլևս հեշտ չի լինելու արտիկին ռիբաունդը վերցնել պաշտպանությունում մրցակցի վրիպումներից հետո այնտեղ Վարանդ Քելեջյանը հիմնականում ենց օղակիտակ է լինում Ալարյանը ինչպես արդեն տեսակ սիրում է գալ հարձակական ռիբաունդ վերցնելու Ալի լավ պաշտպանություն Վարդանյանից անկյունը ազատ է Բայց Ալբերտ Սիմոնյանը վրիպեց ու միանգամից հաղթում է կանոնները Ալբերտ Սիմոնյանը լրանում է ֆիմայի 4-րդ թիմային տուգանքը այս քառորդում Ռադիոնով օղակիտակից փոխանցում դեպի Ջակոբին շոթ բարձր էր եւ անհաջող այո Հայկազը Հեշտ երկու կարող է բերել, բայց վրիպեց, այ հիմա, նորից վրիպեց, այ հիմա, այ հիմա արդեն չի վրիպի, երկու անց մեջ հարձակական ռիբաունդ Հայկաս Գրիգորյանից և մի անգամից, ոչ մի անգամից, բայց end one. Տուգանայինը օղակում չէ։ Ա պետք է արագ խաղալ Ջանսենը, պետք է օգտագործել այն փաստը, որ Զևիեր Ոմեկը այս պահին խաղադաշտում չէ։ Ալբերտ Սիմոնյան ավելորդ քայլ։ Վարդանյան սիրելի դիրքում նորից վրիպում է այսօր բախտավոր չէ Վարդանյանը գեղեցիկ փոխանցում Ջակոբին ջնայություն Ջակոբից դեպի Հայկազը կրկին երկուս այն արդեն շատ վտանգավոր է որովհետև արդիկ արդեն մեծ առավելություն է ստացել Դերիկ Ալարյանը եկավ ու կարճ նետեց ու նորից հաղթում է կանոններ Ալբերտ Սիմոնյանը այ արդեն Ղարախանյանը կգնա Տուգանային գից երկու նետում կատարելու այո Վերադարձավ իմ սիրելի բասկետբոլիստը Ֆիմայի Այո, օղակում է Ղարախանյանի առաջին Տուգանային, ասեմ, որ Հայկն էր դարձել է արդիկի ուղակի անբաժանելի մասնիկ Եթե հիշում եք, հենց մեկնարկային կազում էլ այսօր խաղում էր եւ այնպես չէ, որ եթե օրինակ Դավիթ Խաչատյանը առողջ լինի եւ խաղա, ուրեմն Հայկ Ղարախանյանը պարտավոր է գալ Ֆայստայների նստանից, ոչ հանգիստ կարող է նույնիսկ մեկնարկային կազմում խաղալ, Վորան Տենդուան շատ կարևոր պահի արտանանում է Քելեջյանը Եվ այո, time-out կօգտագործի Ֆիման մինչև Վարանտի առաջին Տուգանային նետումը մենք կվերադառնանք դաթարից հետո։
Վրիպում է Time-out-ից հետո Ուգանային նետումը Վարանդ Քելեջանը Շատ խելացի եւ ճիշտ նետում Ջակոբիս նույնիսկ եթե օղակում չհայտնվեր պետք էր գովել այս որոշումը ստացավ Ուգանային ի վրա գնդակը մրցակցի դիրքային պաշտպանության դեմ Վարանդ գնում է օղակի տակ Բոյաջանն է անկյունում Ոչ, վրիպեց երեքը։ Կարախանյան վերադարձնում է Քոբին։ Ոչ, վրիպեց ու ռիբաունդը հասնում է հենց Վարդանյանին։ Կարախանյանից էլ խելել է գնդակը Ֆիման, գնում է առաջնագից 4 բասկետբոլիստ այս պահին Ֆիմայի մրցակցի կիսադաշտում են ֆանտաստիկ փոխանցում։ Ալի Ջանսենի կողմից Վարանդ Քելեջանին նորից վերադառնում է տարբերությունը 16 միավորի։ Քոբի։ Քոբի։ Ինչպես է պատրաստվում Ֆիման փակել Ջակոբի միջինները Ուգանային գծից փակել կարող է չստացվի, բայց Վարանդ Քելեջանը նույն կետից հենց պատասխանում է իր երկուսով։ Կարախանյան ընդհանրապես չէր հավատում Կարախանյանը 3-ին Ալի Ջանսենը։ Հեմետ շատ մոտ է գնդակը խլելուն, արդիկ այդպես էլ անում են եւ այո Նորից Ջակոբին միավոր է բերում։ Փոխարինում Ֆիմայի կազմում Նայրիկս ում է փոխելու իմ կարծիքով Աբու Թեմեդին, այո, այդպես էլ կա։ Իհարկե նմանատիպ կորոստից հետո պարտավոր է հեռանալ Ара атакից Այո Շարունակում ենք X Նորից մոտ է գնդակը խլելու արտիկը, բայց ինչ որ կեպ X-ը պայծ այն իր մոտ Ջանսեն Այո, իհարկե խախտում կա Այո, Այկաս Գրիգորյանին պաստորեն խախտումը արձանագրվեց ոչ թե Ջակոբին։ Վերջապես Ալի Ջանսենը իր առաջին Ուգանայինը դիպուկ է կատարում։ Այո, 2-ից 2։ Այնինչ պետք էր խաղի սկզբից անել, Ալի Ջանսենը անում է խաղային 18 րոպեներ անցնելուց հետո։ Նորից Քոբին Ուգանային գծի մատուցներում է փորձում է ստանալ գնդակը եւ բերել երկուս միջինից կրկին, բայց Վարդանյանը Աբդուլ Ջաբարի ոչով գնաց օղակի տակ ու միավոր վաստակեց Նայրի շատ անաջող նետում էր գնդակը նույնիսկ չդիպավ օղակին եւ Զևիեր Ոմեկը դուրս է գալիս գնդակի հետ մեկտեղ խաղի դիմային գծից դաշտի Թողնում է Բոյաջանը գնդակը Ալին, շատ վստահ ֆեյդ եւ այ հիմա արդեն խախտում արձանագրվելու է։ Ես կարծում եմ, որ Ջակոբի Ոմեկը չտվեց տեղ կանգնելու, բայց ոչ։ Երեսինը հարված ստացել ու շատ զարմանալի երկու նետում չեն տալու Ալին, այլ օղակի տակից է խալու Ֆիման փաստորեն մինչև նետումներ Ալի Ջանսենի արձանագրվել այդ խախտումը։ Քելեջան Եցածկով միջին նետում, այո, նորից դիպուկ։ Նմանատիպ բասկետբոլ են շատ խաղում Հայկաս ներություն Ջակոբի Ոմեկն ու Վարանդ Քելեջանը, այսպահին երկուսն էլ մրցակցի դիրքային պաշտպանության դեմ այնպիսի տեղ են ընտրում, որտեղից կարելի է ճիշտ միջին նետում կատարել։ Անցավ Քելեջանը 3 միանգամից բասկետբոլիստի։ Այո, եւս 2 Վարանդ Քելեջան, պետք է արագ վերադառնալ։ 14 միավոր է առավելությունը Արտիկի։ Կալախանյան։ Այո։ Այո։ Քոբի։ Ոչինչ չես կարող ասել երրորդ անընդ մեջ փայլուն անթերի դիպուկ նետումը Ջակոբի միջին տարածությունից։
Գնաց Նայրին մինչև վերջ, վերջապես միավորև աստակում թիմի համար ու Ալի Ջանսոնն էլ շատ մոտ էր գնդակը խրելու, բայց ուղակի դուրս է անում այն դաշտի սահմաններից։ Երկու թիմում է լրացած են 4 թիմայինները, այսինքն պետք է շատ ուշադիր լինեն։ Լավն էր միտքը փոխանցման Այկաս Գրիգորյանի, իհարկե երկու բասկետբոլիստի դիպավ մինչև ոմեկի հասնելը, միևնույն է երկու տուգանային նետում Զևիերը կկատարի։ Սիրելի երկրպագուններ, ինձ թվաց, թե Ալի Ջանսոնն ասում էր «Եթարի»։ Այո, այո, ասում էր «Եթարի»։ Երևի սովորել է հատուկ հայերենով կամբեք արտահայտությունը, որպեսզի թիմակիցներին հուշի, որ պետք է վերադառնալ պաշտպանություն։ Ինչ է պետք ամերիկացի բասկետբոլիստին Հայաստանում, բացի բարևը և հետարին։ Նայրի դեմ նորից փայլուն է պաշտպանվում Մխիթար Վարդանյանը։ Հիմա էլ դաբլ թիմ, Վարանդ ստացավ Ալարյանը երեքի վրա, բենգ, և նորից Արտիկի մեծ առավելություն ստանալուց հետո մի անգամից Ֆիման գալիս է ու կրճատում, կրճատում տարբերությունը, Քոբի, ոչ, այս մեկը վրիպում է, դեռ կա ժամանակ, երեք վարկյան նետում է պետք Ֆիմային, Էդուան, ֆանտաստիկ ավարտ առաջին խաղակեսի Ֆիմայի կողմից, տասնը մեկ միավորի առավելություն այս պային, Վալանտը կարող է կրճատել տարբերությունը ընդամենը, տասը միավորի իր տուգանային նետումով։ Ոչ, պաստոր են դեր մեկ վարկյան մնալու է խաղակեսի ավարտին, այսինքն Արտիկի բասկետբոլիստերը պարտավոր են շարվել տուգանային գծի վրա, թե չէ այլապես վստահ են, որ Վալանտը միտումնավոր կվերիպի և կբերի երկու միավոր մեկի փոխարեն, բայց հիմա արդեն կարելի է պատրաստվել այս միավորը վաստակելուն։ Ոչ, գնդակ օղակում չէ, և վերջ, նույնիսկ չնետեց Վարդանյանը, 59-48, 11 միավորի առավելություն, մեկը վերադառնանք երկար դադարից հետո։ Ես հեռախոսովս բան չի լսվում, մի հատ նորը տվեք, տեսնեմ կինս ինչ էր ասում։ Եթե ուզում եք խոսել և լսել, ճիշտ հասցեով եք եկել Օլսեն։ Դե ուրեմն ինձ տվեք սմարթֆոն, ուղղակի չեմ կողմնորոշվում Samsung, թե iPhone։ Հիմա միասին կընտրեք Powerbank-ն ու կնվիրենք։ Այ, հիմա լսում եմ, իմ սեր, մտել էի Օլսել։ Ասում եմ մամաս է գալիս մեր տուն, ու մնալու է մինչև վաղը երեկոն։ Մամատ ինչ? Չէ, մեկա չի լսվում էլի։ Այսօր զոնքա չես է գալու մեր տուն, կարամ ստեղ մնամ մինչև վաղը երեկոն։ Օլսել, քեզ հասանելի, դու հասանելի։
Վերադառնում ենք երկրորդ քառորդ։ Բանալություն, երկրորդ խաղակը 59-48 հաշվով այս պահին։ Հաղթողը խաղում արդիկն է։ Վերջում իհարկե առաջին խաղակեսի կարողացավ կրճատել հաշվի տարբերությունը Ֆիման։ Եվ հիմա ավելի հետաքրքիր իմ կարծիքով երկու քառորդներ ենք դիտելու։ 17 միավորով Վալանդ Քելեջյանն է առաջատարը։ Ֆիմայի Ջեկոբի Մոմեկը վրիպես, բայց հենց ինքը Ջեկոբին է լավագույն ռմբարկուն։ Արթիկի կրկին 17 միավոր։ Հիմա տեսնենք այլ ցուցանիշները։ Ալի Ջանսոն ունի 6 ասիստ, 5 ռիբաունդ եւ 10 միավոր, պոտենցիալ տրիպլ դաբլի մեկնարկ է բնականաբար սա։ Գնաց Նայրին մինչև վերջ ու վրիպեց։ Ալին եւս վրիպում է, բայց Գևորգն է գնդակով, բլոկ շոթ Զևիեր Մոմեկից։ Ալի Անկյունից եւ նորից գնդակով Արտիկն է, իսկ Ալի Ջանսոնը փայլելու է երկնիշ առավելությանը։ Առավելությունը պաշտոնապես կրճատված է Արտիկի։ Ինչ ցուցանիշներ կան հետաքրքիր այս պայն Արտիկում։ 7-ական ռիբաունդներ Այկազ դու Զևիերն են բերել եւ հիմա Էնդուան է գրանցվում։ Վալանդ Քելեջյանը խախտեց կանոնները Քոբիի դեմ պայքարում։ Զևիերը բացի իր 7 ռիբաունդները 4 ասիստ է նաև գրանցվել այս խաղում։ Քելեջյան անցնում է Այկազին, գնաց մինչև վերջ, վրիպեց, Բոյաջանն է ուղակի տակ, վրիպելու է Գևորգ Բոյաջանը։ Վարդանյան, Քոբի Անկյունից, Քոբի! Վարանդ, X-ը շատ ազատ է, 3-ի վրա, իհարկե նետելու է, բայց նետել չի նշանակում միավոր վաստակել։ Չափազան ցանաճող նետում Նայրի Հիքսից։ Վստահության համար 5, ինչ խոսք։ Եվ նորից ընդամենը 1 րոպե հետո Արթիկը վերադարձնում է իր մեծ առավելությունը 14 միավորի այս պահին։ Քոբի Վարդանյանն է անկյունում, թողնում է գնդակը Այկազին միջինի վրա, այո, տուգանայինից ֆլոուտեր Այկազ Գրիգորյան։ Քելեջյան անցավ ուղակի տակ, այո, եւս երկուս Վալանդ Քելեջյան ուղակի փայլում է այսօր, եւ իհարկե փայլում է նաեւ Ջեկոբի Մոմեկը Էնդուան հակառակ կողմում, Հիքսն էլ խախտում է կանոնները շատ անկեղծ, պետք է այսպես ասեմ, շատ անիմաստ ստուգանք նայր Հիքսից, արդեն երևում էր, որ Ջեկոբի Մոմեկը միևնույն է լեյափը դիպուկ է կատարելու։ Ինչ փոխարինում է Աբութ Հեմեդը, ուղակի սպասում է, այո, վերջապես ոտ դրեց մարատակ Նայրի X-ին փոխարինելով։ Վրիպում է տուգանայինը, բայց ավելի լավ, որովհետև եւս 2 միավոր ավելացրեց, 18 միավորի առավելություն, դե տեսեք ընդամենը 2-3 րոպեում ինչ ֆանտաստիկ խաղ է ցույց տալիս Արթիկը, հիմա էլ Վարդանյանն է գնում առաջնակից։ Եվ Ալի Ջանսոնը արդեն նույնիսկ կարելի ասել զայրացած պաշտպանության ժամանակ խախտում է կանոնները, 2 տուգանային նետում է պատրաստվում կատարել Այկազը, երկրորդ անհատական տուգանքը Ալի Ջանսոնը ստացավ այս խաղում։ Ինչ որ վնասվածք է կարծես տեսածել ձերքի Այկազ Գրիգորյանը։ Thank you.
Վերջապես, նաև երկրորդ նետում Հայկազը կկատարի, այո, օղակում եմ։ Պաշտոնապես առաջին անգամ խաղում 20 միավորի առավելություն ունի Արտիկը։ Ալի ստանում է Ալարյանը 3-ի վրա։ Այո, տուգանային նետումներ չի նվիրվի Ալարյանին, բայց միևնույն է, Զևիր Ոմեկը ստանում է տուգանք։ Եթե չեմ սխալվում, 4-րդ արդեն տուգանք է Զևիր Ոմեկի, այո, այդպես էլ կա։ Բնականաբար այս հարցակումից հետո, ավելի ճիշտ, երբ որ արդեն ժամանակը կանգնած լինի, փոխարինում կլինի եւ Ոմեկը կհեռանա մարաթակից, ավելի կարևոր ժամանակահատվածներում ավելի կարևոր կարող է լինել այս բասկետբոլիստը Վարդանյան։ Գնաց մինչև վերջ ու որի պես Զևիեր Ոմեկը ավելացնում է ֆուտբեկով։ Վարանդ Ալարյանն է գնդակով, ֆեյդուեյ միջինից Դերիկ, այո, երկուս։ Շատ վտանգավոր է խաղում Դերիկ Ալարյանը, ինչպես ասում են, կրակի հետ է խաղում, որովհետև նորից մեծ հնարավորություն կար, որ արձանագրվելու էր տեխնիկական տուգանք իր վրա։ Փրկել է իրավիճակը Դերիկը։ Անկյունում ազատ է Քելեջանը, այո, պետք է նետել։ Այո, 3-ը օղակում է Վարանդ Քելեջանի։ Ակտիվ գործողություններ իրականացրեցին ՖԻՄԱ-ի տղաները։ Վերջին հատվածում Կարախանյան նորից վստահ փորձ 3-ից, բայց անաջող, հենց ինքը նորից գնդակը ստանում է, ոտքին դիպավ գնդակը։ Լռում են մրցավարները, կա 8 վարկյան արձակման ավարտին Հայկազ Անկյունից։ Այո, սա էլ ձեզ պատասխան Հայկազ Գրիգորյանից։ Ալի գնալու է մինչև վերջ, բայց գնդկործրեց գնդակի տիրապետումը, շատ համեստ բասկետբոլիստ է Ալի Ջանսոնը, երբեք չի վիճում, չի բողոքում խաղանկերներին։ Մրցավարի հետ խոսել են, ունիսկ էլ չենք էլ քննարկում, կան իհարկե դրվակները, որտեղ ինչ-որ բանին դժգոհ է, բայց ցույց չի տալիս իր վրթովմունքը, ինչպես մնացածը, ինչ է եղել։ Ա, 24 վարկյան է, չեր միացել, պետք է կրճատել իմա մի փոքր։ Այո, հիմա ամեն ինչ կարքին է։ Քոբի միջինից, ոչ, էրբոլ այս անգամ էլ Քոբի Ոմեկից։ Ալի ֆանտաստիկ անցում, լավ փոխանցում էր Դերիկ Ալարյանից դեպի Ալին։ Վարդանյանն էլ երկուս բերելու է իր հերթին։ Նորից կարող է վազել արագ հարձակում Ֆիման Բոյաջան։ Գնաց մինչև վերջ վրիպեց, սեփական ռիբաունդն է վերցրել, բայց նորից վրիպում է, շատ ափսոս։ Մխիթար Պանոյանն է 3-ի վրա։ Գնաց մինչև վերջ, իր լեյափն էլ կանխեցին ՖԻՄԱ-ի տղաները, բայց տեսեք ինչ է կատարվում, Գևորգ Բայաջանը արդեն վազում էր առաջնագից, իսկ Ալի Ջանսոնը առանց տեսնելու իրեն ուղարկեց գնդակը դաշտի սահմաններից դուրս, նորից փոխարինում Ալբերտ Սիմոնյանն է վերադառնում Գևորգ Բոյաջանը։ Պահեստայների նստարանին է ՖԻՄԱ-ի կազմում։ Հիանալի փոխանցում օղակի տակ, խլում է գնդակը Վարանդ Քելեջանը, նորից վազում է արագ հարձակում Ֆիման Վարանդ, գնաց օղակի տակ, Էնդուան չկա, բայց երկու նետում միևնույն է, Վարանդ Քելեջանը գծից կատարելու է, Վարանդն էլ լավ չեմ ասի, եկեք տեսնենք, երբ չեմ խոսում տուգանայիններից, ինչպես են նետում բասկետբոլիստները։ Այո, առաջինը դիպուկ եմ։ Եվ երկուսից երկու, պաստորան, եթե սրանից հետո ներկուս ցանկանամ, որ ինչ-որ բասկետբոլիստ դիպուկ չկատարի տուգանայինին, ուղղակի պետք է ասեմ, որ նա շատ լավ է նետում, ունի շատ բարձր արդյունավետություն։ Պանոյան չկա 3-ը, Ջակոբին իհարկե ճիշտ բան ճիշտ տեղում էր ստիպում, որ Էմեդը խախտի կանոնները։
Առաջինը ուղակում են։ Երկուսից մեկ Կոբի 19 միավորի տարբերություն խաղում Վարանդ վերադարձնում է Ջանսենին, Ալին ունի ազատություն, բայց վրիպում է, վերցրել է գնդակը, չնայած այո ավելացնում է երկուս։ Լավ փոխանցում Անկյուն Պանոյանին, վերադարձնում է Վարդանյանին գնդակը, այո 3! Աբուտն է գնդակով, ստանում է ուղակի տակ, ոչ, չստացավ, որովհետև մարզաշապիկից էր քաշում, մրցակցի Ալի Ջանսենը, Մխիթար Վարդանյանն իր հետ էլ պայքարողը, այո լրացել են թիմայի 4 թիմայինները, Վարդանյանը հիմա մեկ վարկյան կորոշենք, արդյոք սա հարցակողական տուգանք էր, թե սովորական արտական, հիմա տեսնենք, ոչ, Պաստորեն Հանրատական տուգանք արձանագրվեց, ենթադրում եմ, որովհետև հնարավոր է գնդակը արդեն երկնքում էր։ Անկեղծ կլինեմ, ուղղակի չեմ կարող մեկնաբանել այս պա, որովհետև չգիտեմ նմանատիպ իրավիճակներում հարցակական տուգանք է գրանցվում, թե սովորական հանրատական, հնարավոր է, եթե մրցավորները հենց այն արձանագրեր, ուրեմն հենց հանրատական տուգանք էլ պետք էր։ Առաջին ուղակում է Վարդանյանի և երկուսից երկուս, Վարանդ Աբուտն է անցնում ուղակի տակ, Ալարյան նորից շատ լավ պամփ ֆեյք և այո միջինը ստացվում է Դերիկի, անցնում էր օպեները, բայց հաշվում մեծ փոփոխություններ չկա, և նույն արդիկը պահում է իր 18-ից 20 միավորի առավելությունը, վրիպեց Գալախանյանը ուղակի տակ, մի անգամից առաջնագիծ փոխանցում Ալբերտ Սիմոնյանին, ով վրիպում է ուղակի տակ ու շատ ցավոտ անկում այնտեղ, ոչ ամեն ինչ կարքին է, ուղակի տգեղ էր մի փոքր, բայց ոչ Հայկազը, ոչ էլ Սիմոնյանը չունեն վնասվածքներ, բարեբախտաբար։ Մխո, գնաց ուղակի տակ ու նորից խախտում եվս մեկ անգամ Հեմեդը, վերջին պային այդ անիմաստ խախտումն է կատարում, ինչու հարվածել, եթե միևնույնը արդեն մրցակից հասել ուղակի տակ, եթե կանգնեցնում են այնպես, որ գոնե 100%-անոց երկու միավորի հավանականությունը փոքրանում է, օրինակ գոնե 50%-ի, լավ, համարենք ճիշտ է, բայց այս դեպքում խախտումը լիներ, թե չլիներ, միևնույնը Վարդանյանը վրիպելու էր կամ բերելու էր երկու միավորները, այս դեպքում վրիպելու էր, ինչու վերջին պահին հարվածել ձեռքին կամ ինչ-որ մարմնով հրել, ուղղակի անկեղծ չեմ հասկանում, ինչև է Վարդանյանի առաջինը ուղակում է, երկուսից երկու ախնցրեմ, երկու անվճար միավոր նվիրեցին իրեն մրցակիցները, Հիքս անցնում է ուղակի տակ, այոմ ակտիվ պաշտպանություն չօգտագործեց Գրիգորյանը, սեփական ուղակի տակ, Պանոյան խլում է Դերիկը գնդակը, այո ստացել է նայր իկսը, բայց շատ անհասկանալի նետում, իհարկե Ալբերտ Սիմոնյանը եկավ ու փրկեց իրավիճակը, վերջապես մի փոքր փոփոխություն հաշվում, իօքուտ իհարկե ՖԻՄԱ-ի 16 միավոր է տարբերությունը, հիանալի եք շարժում գնդակը Արթիկը, Վարդանյանը բնականաբար այս երկուսը վաստակելու է իր ֆիրմային դիրքից, Քելեջան
Ջանսեն ձերքի վրայով Արթանյանի անաջող հնայրի X-ն էլ ճիշտ պայն ճիշտ տեղում է այստեղ այո երկու նետում է Պաստորեն նվիրվում Նայրին ասեմ որ ուրախացել է X-ը բայց չեմ կարծում պետք է ուրախանալ դեռ նետումներով այս խաղում այս բասկետբոլիստը չի փայլել նա տեսնենք ինչ անելու այս երկու նետումներով Արտիկի Սանտամենը երրորդ թիմային տուգանքն էր 1 րոպե 46 վայրկյանը մնում, այսինքն ամենայն նավանականությամբ չի լռան, այսինքն հնարավոր է լռանա, բայց չի տա մրցակցին առավելություն։ Հենց տուգանքների ոչ Պաստորեն ինձ ապացուցումը հակառակ հնարի X առաջին տուգանային հայտնվել է օղակում։ Այ երկրորդը վրիպեց, բայց Վարանդ Քելեջյանն է վերցրել ռիբաունդ, Վարանդ։ Միջև վերջ շատ անաջող նետեց թույլ ձեռքով Քելեջյանը։ Կոբի 3 է պատրաստվում նետել Ջեկոբին։ Շատ վստահ ռիբաունդ Ալի Ջոնսոնից, բայց տեսեք ավելորդ քայլ արձանագրվեց։ Պանոյան անկյունում Հայկազն է ազատ նետեց բայց անաջող Ջանսոն աներություն այ հիմա արդեն Ջանսոնն է ստացել ի՞նչ գեղեցիկ է խաղում Ալի Ջանսոն այո ծափարությունների արժանի անցում կրկին փոխվում է 1 միավորով տարբերություն արդեն 15-ի է կրճատվել Կոբին անկյունում է, չի նետելու 3, անցնում է օղակի տակ ու վրիպում լեյափի փորձը Ջանսոն Այո Սիմոնյանը եւս փայլելու է Տեսեք ինչ է անում Արտիկին Զևիեր Ոմեկի բացակայությունը չկա պաշտպանություն չկա չկան արցակողական շատ ռիբաունդներ եւ չկա ակտիվ Առաջնագից եւս բայց Պանոյանը շատ կարևոր 3 է բերում թիմին X Լավ փոխանցում նորից Ալբերտ Սիմոնյանը նույն դիրքից երկու միավոր վաստակելու է 20 վարկյան հա կարող է վերջին արձակումը գնալ Արտիկին բայց Վարդանյանը որոշում է գնալ միայնակ միջևերջ այստեղ Դերիկ Ալարյանը փորձում էր չխախտել կանոնները բայց փորձել չի նշանակում չխախտել այո մարմինը ետ էր պայել այո վազում էր ետ բայց միևնույն է պաշտպանության դիրքը ճիշտ չէր եւ դա տալիս է Վարդանյանի երկու միավոր շատ զարմանալի ինձ համար անկեղծ փոխարինում Արտիկում Զևիեր Ոմեկը վերադառնում է վերջին 15 վարկյանները պաշտպանվելու համար իրականում հիմնականում հակառակ իրավիճակն է լինում 4 տուգանք ունեցող բասկետբոլիստերը սпасում են պաշտպանությանը ոչ թե արձակմանը եւ հիմա 15 վարկյան ֆիման ունի գրքին միավոր բերելու համար արդիկ արդեն շատ մոտ է 100 միավորի շեմին 92 միավոր են վաստակել Վարդանյանն էլ կարող է պոտենցիալ բերել 93-ը այդպես էլ կա Եվ այո 15 վարդյան Կարորթի ավարտին Ջանսոն Պարում է Ջեկոբի դիմաց անցավ միջև վերջ Վրիպել է Նայրի կարելի է փոխանցել ոչ միայնակ է որոշումն է դել այո վերջին վարկյանին 14 միավորի տարբերությունով տեղափոխվում ենք 4-րդ կարող կվերադառնանք դատարից հետո
Գնդակը վերադառնում է պարկետ, վերջին 10 րոպեների համար առաջին հարձակում Հայկաս Գրիգորյանը վրիպում է լավ փոխանցում Քելեջանին, բայց ինչ ափսոս էր կրկին Քելեջանը այս փայլում փոխանցումից հետո վրիպում է Վարդանյան, գնաց մինչև վերջ, շատ լավ գտավ Քոբին, անկյունում է պետք լավ գտնելը, եթե 3-ը միևնույնն է օղակում չէ։ Նայրի գնալու է մինչև վերջ ու վրիպելու է, Հայկազը շատ լավ պաշտպանվեց, նորից 14 միավոր է տարբերությունը հաշվում։ Քոբի ստացավ գնդակը իր արդեն սիրելի դարձած դիրքում, Հայկազ 6 վարկյան հարձակման ավարտին, Վարդանյանը նետելու է, ոչ չկա, Գրիգորյանը արդեն դաբլ դաբլ ունի, 19-15 ասիստ Վարդանյանն է մոտ դաբլ, ներություն, տրիպլ դաբլ է Մխտար Վարդանյանը մոտ, 9 ռիբաունդ, 9 ասիստ և 22 միավոր։ Վարանդ, ոչ, նորից Վարանդ Քելեջանը վրիպում է հակառակ կողմում, Ալի Ջանսոնն է մոտ տրիպլ դաբլի, 11 ռիբաունդ, 18 միավոր և 7 ասիստ, հակառակ կողմում էլ Ջեքոբին իր երթական միավորները կվաստակի, 9 ռիբաունդ նաև ունի Վարանդ Քելեջանը գումարելով իր 26 միավորները, բայց խաղի լավագույն ռբարկում ենս Ջեքոբի Ոմեկն է իր հավաքած 27 միավորներով։ Ալարյան ազատ է Ալբերտ Սիմոնյանը հակառակ կողմում, բայց չի ստանալու փոխանցումը, այ հիմա արդեն հասավ գնդակը իրեն, ոչ վրիպում է, բայց հերու ռիբաունդը գալիս է հենց իրեն, վրիպեց եւս մեկ անգամ, իսկ գնդակը դուրս է գալիս հենց Նայրի X-ից։ տասնվեց միավորի տարբերություն խաղում, շատ մոտ էր Ալարյանը գնդակը խլելուն, Քոբի ոչ վրիպեց, այնտեղ էր օղակի տակ, հիանալի բոքս աութ էր Ալարյանի կողմից, Ալի Ջանսոն 2 միավոր, արագ հարձակում Հայկաս Գրիգորյանից 2, Քելեջան, այո, աշխատեցնում է լեյափը Վարանդ Քելեջանը, Ղարախանյան չփայլեց փոխանցումը, Սիմոնյանն էլ նույնիսկ մոտ էր խելելուն, բայց հիմա փայլուն է, որովհետև Հայկաս Գրիգորյանը վաստակում է թիմի 100-րդ միավորը 33 րոպեում, արդիկը ասել է այս ցուցանիշին, Ջանսոն ասավ գնդակը հակառակ անկյուն, Սիմոնյան Հայկազից է դուրս գալիս գնդակը, երեք ամբողջ մեկ վարկյան հարձակման ավարտին արագ նետում է պետք, իսկ Նայրի X-ը ուղղակի վայելում էր իր ժամանակը Մխիթար Վարդանյանի հետ, զրուցում էին այնտեղ և բնականաբար ավարտվեց այդ երեք վարկյանները, Ոմեկ ասավ գնդակը Ջեքոբին, լավ պաշտպանություն էր, 5-3 հարձակում Ֆիմայի կողմից, Վարանդ ոչ վրիպում է Վարանդը, այո Զավիերը փրկել է իրավիճակը, Քոբի բոմ, փոխարինում Ֆիմայում Գևորգ Բաճյանն է վերադառնում պարկետ, Մխտար Վարդանյանն էլ կարծես թե վնասվածք է ստացել, այո փոխարինման է դուրս գալիս, Նիկողասյանն է գալիս խաղադաշտ իր փոխարին, իսկ հիմա փոխարինում Վարանդ Քելեջանը նորից, կարող եմ անկեղծ ասել, ինձ համար շատ զարմանալի, թիմի լավագույն ռմբարկունով 28 միավոր է հավաքել, դուրս է գալիս պարկետից,
վրիպում, արդիկում, ներություն, ֆիմայում, Զևիեր, գնալու է միջև վերջ, և այո երկուս, Ջանսեն, սպասում է պիկենրոլի խաղանքելու չկողմից, այո փոխվել են պաշպաններով, Կարախանյանն է իմը մնացել Ալիի հետ պոստում, Սիմոնյան, շատ խելացի անցում Ալբերտ Սիմոնյանից, այո, իհարկե արդեն շատ բարդ է լինելու ֆիմայի համար, որովհետև խաղի ավարտին 5 րոպե մնում ընդամենը, իսկ հաշվի տարբերությունը 18 միավոր է, Նիկողոսյան չին հետելու 3-ը, բայց տալիս է գնդակը Այկազին, հիմա էլ հասնում է գնդակը Ջակոբին, Էդուան, հերթական Էդուանը խաղում, այսօր Ջակոբի ոմեկ եկել է միավոր վաստակելու, 31 միավոր 6 ռիբաունդ 5 ասիստ և հիմա արդեն արդիկի կազում 3 բասկետբոլիստ արդեն գրանցել են դաբլ-դաբլ, Զևիեր ոմեկ, Այկազ Գրիգորյանն ու Մխտար Վարդանյանը 3-ն էլ միավորներով և ռիբաունդներով, Վարդանյանը մնում է ընդամենը 1 ասիստ տրիպլ-դաբլի համար, Այկազին 3, Զևիերին 6, իհարկե բարդ է լինելու Զևիերի համար, կարելի ասել արդեն գնացքը գնացել է և չի հասցնի ոմեկը տրիպլ-դաբլ գրանցել, բայց ոմեկը հասցրել է ֆանտաստիկ խաղ ցույց տալ և օգնել թիմին հաղթանակ գրանցելու արցում, չեմ ասում, որ ավարտվել է խաղը, բայց եկեք անկեղծ լինենք, 19 միավորի առավելություն 4 րոպե 45 վայրկյան խաղի ավարտին, արդիկն էլ այն թիմը չէ, որ ինչ-որ մանկական սխալների պատճառով կարող է տանուն տալ այս մեծ առավելությունը, խնդրեմ, ոչ միայն տանուն չեն տալու, այլ նաև մեծացնելու են 21 միավորի արդեն, 23 միավորի արդեն ասավ հաշվի տարբերությունը, խախտում Նիկողոսյանից արդիկի 4-րդ քառորդում ընդամեն առաջին անատական տուգանքներ, իսկ ֆիմայում Ալի Ջանսենին է մնացել 2 ասիստ տրիպլ դաբլի, սա ֆանտաստիկ տրիպլ դաբլ կարող է լիներ, 13 ռիբաունդ, 20 միավոր, այս պահին 8 ասիստ. Հենց Ջանսենը գնդակով, կրկին Ջակոբին, շատ ու շատ իր է, միջինից է փորձում Ջանսենը էրբոլ, Այկաս թողնում է գնդակը Նիկողոսյանին, ով արդեն կարող են հետել, ոչ, անաջող երեքեր, լավներ փոխանցումը և երկուս Գևորգ Բոյաջան, Կոբի, նորից Նիկողոսյանը ազատ է, բայց չին հետելու, ընդամենը փոխանցում է գնդակը Այկազին, Գրիգորյանն էլ ուղակի թողնում է խաղանկերներին, նետումներ կատարել, այո խախտում Ալի Ջանսենի կողմից, Զևիերն է երկու նետում կատարելու, վերադառնում է Վարդանյանը, Հայկ Կարախանյանն է գնալու, պայստայնների նստարան, ում է գնդակը խաղի մեջ Նիկողոսյանը, բայց մրցակցին է տալիս, Ալարյանը վրիպեց, Հույում ջան նվերստը ռիբաունդ, Ալի, այո երկու սողակում է լինելու Ջանսենի, Վարդանյան, ում եքն է երեքի վրա չին հետելու, այ հիմա կնետի ոչ Վարդանյան, այո երկուս, սա էլ Մխտար Վարդանյանի 22-րդ միավորն էր և շատ, շատ ուժեղ փոխանցում էր դեպի Ստեպան Կույումջանը Ալի Ջանսենից, գերագնահատել ես, նույնիսկ Կույումջանին կարելի ասել Ալին, Այկազը չնետեց, բայց տալիս է գնդակը Զևիերին, այո, ռիբաունդից հետո սեփական թիպով ուղարկում է գնդակը ուղակի մեջ, Զևիեր ոմեկը, նավ փոխանցում Գևորգ Բոյաջանին, Ալի կողմից Բոյաջանը դեռ պայքարում է գնդակն էլ, այո մնալու է թիմի մոտ,
Johnson. Hicks-ն է նետելու 3. Որի ցանաջող էր Նիկողոսյան. Այո, թողնում են երիտասարդին միավոր գրավել, նեություն վաստակել, բայց Նիկողոսյանը վրիպեց, իսկ Սևիեր Ռոմեկը նորից փայլում է։ Գնաց Հիքսը մինչև վերջ, ու այո, բերեց երկու միավոր։ 2 րոպե խաղի ավարտին 23 միավորի առավելություն Արտիկից։ Շատ գեղեցիկ խաղաց Վարդանյան, այո, Մխտար Վարդանյանը խաղում գրանցում է տրիպլ դաբլ, 24 միավոր, 10 ռիբաունդ, 10 ասիստ, ֆանտաստիկ հանդիպում Վարդանյանի կողմից, սա էլ լինելու է 11-րդը կարծում եմ, այո, այդպես էլ կա, այս ալիգա պրոբասկետում սա Մխտար Վարդանյանի արդեն 3-րդ տրիպլ դաբլն է, ալին է լինքտը, կբերի գեղեցիկ փոխանցում, արդյունավետ փոխանցումների շարքում Ալի Ջոնսոնի, սա էլ 9-րդն էր, 14 ռիբաունդ, 9 ասիստ, 22 միավոր, Ոյաջանը թողնում է գնդակը Հիքսին, Ջոնսոն, ո, ինչ վտանգավոր խաղ խաղացին Ջեքոբին ու Ալին, մի անգամից Ռոմեկը fair play է ցույց տալիս, փորձում է մրցակցին բարձրացնել պարկետից, բայց կարծես թե ամեն ինչ կարգին է, վնասվածք չկա։ Փոխարինում Ֆիմայում, ով է դուրս գալուս, Դերիկ Ալարյանն է գնում պայստայիների նստարան, 25 միավորի առավելություն, 1 րոպե 11 վայրկյան, բնականաբար ոչինչ չի փոխվելու, մենք արդեն հասկացել ենք դա, երբ խաղի ավարտին դեռ մնացել էր 5 րոպե։ Դիպուկ է Ալի առաջինը, ինչ է եղել, ինչու չեն շարվում բասկետբոլիստները, ոչ սպորտային տուգանք են փաստորեն արձանագրել, կարծում եմ հենց hard fall կրիտերիայով, այսինքն կոպիտ խախտում, 2-2 Ալի Ջոնսոն, ավելին ասեմ, Ալիի փաստորեն ոչ թե 9-րդն էլ 10-րդ, այսինքն Ալին էլ հակառակ կողմ է տրիպլ դաբլ գրանցել, 22-14-10, բայց երիկ չէր խաղում հաղթելու համար, ամեն ինչ արեց Ալի Ջոնսոնը կրկին, բոլոր ուժերը ներդրեց այս խաղի մեջ, բայց փաստորեն թիմակիցների օգնությունը բավական չէր։ Սևիեր 3 է փորձելու Ռոմեկը, այո, եւ բախտավոր նետում այդում է օղակում, Տոնականյանն է փոխարինման դուրս գալիս, այստեղ մրցավարները կարծում են, որ Արտիկը կարելի ասել ինքնագլուխ փորձեց փոխարինում կատարել, բայց այո, Սուլիչ եղել էր քարտուղարների սեղանից, և չեմ կարծում, որ ճիշտ կլինի տեղտիական տալ Արտիկին, այո, համաձայն եմ, տեխնիկական չկա, փոխարինումը Արտիկի պետք է լինի, Հակոբյանը եւս առաջին անգամ դուրս է գալիս խաղադաշ, եւ 58 վայրկյան Արտիկի երիտասարդները ունենալու են հնարավորություն խաղալու, կարող նորից ասել խոսքը Ալեքս Հակոբյանի, Դավիթ Նիկողոսյանի եւ Վահե Տոնականյանի մասին, հա ներերեցուն, նաեւ Հայկ Հակոբյանն է խաղադաշտում, ու եւս մի փոփոխում Գրիգոր Պանոյանն է լինելու պարկետին խաղի վերջին 1 րոպեում, Արտիկի գլխավոր մարզիչը, այսինքն տալիս է հնարավորություն իր երիտասարդ բասկետբոլիստերին 1 րոպե վայելել հաղթանակը, Կոյումջան, պարում է գնդակով Ստեփանը,
Սիմոնյան, վստահ ձեռքի վրայով երեք կարճ։ Նիկողոսյան փոխանցում է գնդակը առաջնագից։ Եվ Ալի Ջանսենը չասավ, Հակոբյանը երկու միավոր վաստակում է։ Կույումջան շատ գեղեցիկ կանգառ էր ու անաջող փոխանցում միանգամից Ալբերտ Սիմոնյանին։ Նիկողոսյան խլել է գնդակը Ֆիման։ Ջանսեն, այո, խախտում կար միանշանակ, Ալբերտ Սիմոնյանը երկու տուգանային նետում է կատարելու գծից։ Հաղի ավարտին 14 վարկյան է մնում, կարծում եմ, որ արդիկը գնդակը վերցնելու դեպքում չի էլ պատրաստվում հարձակվել։ Այո, երկուսից երկուս։ Եվ այսօր, ինչպես և Ալիգա պրոբասկետ սուպեր գավաթի հանդիպման ժամանակ, այդպես էլ այսօր անկեղծ չեմ կարող ասել, թե ով էր MVP-ն, որովհետև Վարդանյան ունի 24-10-11 ցուցանիշ, Ջեքոբի Ոմեկը 34-65, Զևիերը 28-15, Հայկազը 11-8 և 25 միավոր։ Մի խոսքով փայլուն խաղացին բոլոր արտիկցիները այսօր։ Շնորհավորում եմ իրենց և մարզչական շտաբին, ինչպես միշտ ձեզ հետ էր Ալբերտ Հարությունյանը, սիրեք բասկետբոլ և նա ձեզ կպատասխանի նույն կերպ։ Կհանդիպենք։Ես հեռախոսովս բան չի լսվում, մի հատ նորը տվեք, տեսնեմ կինս ինչ էր ասում։ Եթե ուզում եք խոսել և լսել, ճիշտ հասցեով եք եկել Օլսեն։ Դե ուրեմն ինձ տվեք սմարթֆոն, ուղղակի չեմ կողմնորոշվում Samsung, թե iPhone։ Հիմա միասին կընտրեք, Powerbank-ն էլ կնվիրենք։ Այ, հիմա լսում եմ, իմ սեր, մտել էի Օլսել։ Ասում եմ, մամաս է գալիս մեր տուն, ունենալու եմ մինչև վաղը երեկոն։ Մամատ ինչ? Չէ, մեկա չի լսվում էլի։ Այսօր զոնքաչս է գալու մեր տուն, կարամ ստեղ մնամ մինչև վաղը երեկոն։ All set, քեզ հասանելի, դու հասանելի։ Մինչև ամուսնանալ ասում ես, մաման ո՞նց է, ամուսնանալուց հետո ինչ կա մորից հետ։